Այսօր կեսօրից հետո քաղաքի կենտրոնում պայթյունների ձայներ էին։ Պայթյունի վայրին մոտ ապրող տների բնակիչները տեսանյութեր էին տարածում։ Դրանցում հրդեհ էր ու դեռ պարզ չէր, թե ինչից է բռնկվել։ Ուժը չի պատի, որ բարձրանա, կանգնել է, հետ է եկել, խփել է այս վիսոկի տրուբենա, այս գազի տրուբենա։ Գնում է այն անկյունից վերևի շենքերը։ Այդ վիսոկին խփել է, պոկվել է, տրուբենն է, պոկվել ընկել է գեդին է։ Ու կրակը կապել է։ Սիլվա Կապուտիկյան փողոցն է մեծ թեքությամբ բարձրանում է դեպի Անտարային փողոց։ Ըստ ականատեսների բետոնախառնիչ մեքենան բեռնված այդ բարձունքը հաղթահարել չի կարողացել։ Հետ-հետ է սահել բախվել գազատարին։ Գազը վառվում էր, ուժեղ վառվում էր։ Հաջորդաբար երևի անիվները տրաքեցին ճնշումից։ Բռնկվել է ոչ միայն բետոնախառնիչը, այլև հարևանությամբ կայանած մեքենաները։ Դրանցից 3-ն ամբողջությամբ էին այրվել, մի քանիսը վնասվել։ Հարևան շենքի լիազոր Ռոբերտ Խաչատրյանի խոսքով տուժածներ, զոհեր բարեբախտաբար չկան։ Մի հատ երեխա է եղել, լավ հասրել են, շուտ հանել են։ Բետոնախառնիչի վարորդը պայթյունից ու մեքենան կողաշրջվելուց հետո հաջողացրել է դուրս գալ առջևի դիմապակու կողմից, ասացին, նա էլ չի տուժել։ Ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնից հաստատում են տուժածներ չկան։ Հրդեհի ահազանգը 4-ից 2 րոպեին են ստացել։ 1 ժամ անց կրակը մարվել է։ Տեղում հրշեջ փրկարարների 4 մարտական հաշվարկ է աշխատել։ Այդ կրակի տաքությունը հասնում էր մինչև ստեղ։ Նախագահական նստավայրի հետնամասում է տեղի ունեցել այս արտակարգ պատահարը։ Անտարային թաղամաս տանող փոքրիկ փողոց է։ Այստեղ ապրողները դժգոհում են թաղում ծավալված բազմահարկերի շինարարությունը ուղղակի խաթարել է իրենց անդորը։ Ասենք այդ բեռնատարները ներքևի փողոցում հերթ են կայանում, որ հերթով բարձրանան, հերթով իջնեն։ Ոբշեն կինո է։ Բնակիչներից Տիգրան Խաչատրյանն ասում է, առանձնատների այս թաղամասը 40-ականների վերջին է հիմնադրվել, հայրենադարձներ էին ապրում, հիմա ողջ թաղում բազմահարկեր են վերխոյանում իրենց հետևանքներով։ Այս փողոցը նախատեսված չէ էլի բազմաբնակարանների համար ու չգիտես խի քաղաքապետարանը sense թույլտվությունները տալով գնում է։ Իդեպ բնակիչներից մեկը լրատվամիջոցների հետ զրույցում այս շինարարությունը կապել էր ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի անվան հետ։ Վերջինս քիչ առաջ սոցցանցի իր էջի ուղիղ եթերում հերքեց։ Ալեն Սիմոնյանը մեքենայի մեջ էր տեղեկացրեց, որ հենց դեպքի վայր է ուղևորվում, պարզելու, թե այդ ում են պատկանում այդ շենքերը։ Հետամուտ են լինելու, պարզելու, թե ում շենքերն են այնուամենայնիվ, որ վերագրվում են ինձ։